Մալախրո կոչվող ամշամարտի ավանդական ոճի սիրահարներն ու ըմբիշները այս տարի կրկին հավաքվել էին մասնակցելու հարավային Պակիստանի անապատներում անցկացվող Thar and Parkar ամենամյա ամշամարտի փառատոնին։ Մալախրոն որպես ժամանցային սպորտաձև բավականին լայն տարածում ունի Պակիստանում։ Հանդիսականների մեծ մասը այստեղ էին եկել Պակիստանի տարբեր հատվածներից։ Ըստ կազմակերպիչների, ամշամարտի այս տեսակը ոչ միայն մկանների եւ ուժի ցուցադրություն է, այլ նաեւ դրական հանրային միջոցառում, որի նպատակն է համախմբել եւ զվարճացնել հանրությանը։ Ahora vamos a ganar a ella.